թոշակները պիտի բարձրացնես, ինչ էր ասում։ Ասում էր 10,000 դրամ է տանք, որտե՞ղ ծախսի։ Որտե՞ղ, բայց ոնց հիշեցիր, որ 10,000 դրամը ծախսելու տեղ կար։ Թե մի հատ շառաչուն ապտակ հասցրեցին մեր թոշակառուները քեզ, եւ ինքն էլ տեսնում է, չէ՞, ինչա կատարվում, իրան զեկուցում են ինչա կատարվում, որ այն քու հիմնական էլեկտորատը որ կա, որ մեծամասամբ ձայն ա տվել մեր տարեց հայրենակիցների մասին ա խոսքը, ուղղակի վրդովեցուցիչ էր։ Այսինքն ձեռ առավ էլի այդ մարդկանց։ Ձեռ առավ այդ մարդկանց, ասելով, որ 10,000 դրամը որտեղ պիտի ծախսեք, դուք կարա՞ք այդ 10,000 դրամը ծախսեք։ Եվ տեսնելով ստեղծված իրավիճակը, հիմա փորձեց էլի հերթական իրա կռուտիտները անել, էս էլ է մոլորություն։ Ես ուզում եմ ճիշտ հասկանանք էլի, հա լավ է, որ 10,000 դրամ բարձրացնում է, բայց այդ 10,000 դրամը այդ մարդկանց քթերից հանելու է։